Համազգային թատրոնը նոր 20-իներորդ հատերաշրջանը սկսում է ճախրող լամպը ներկայացման պրեմիերայով։ Ամերիկյան կինոյի նրբաճաշակ Մուգին, Վուդի Ալենին նվիրված բեմադրությունը ինքնակենսագրական տարերով ներկայացում է։ Պատմություն հրաշագործ աճպարար դառնալու երազանքի և այդ երազանքն իրականացնելու կամքի մասին։ Ըստ Նարինե Գրիգորյանի ներկայացումը հստակ ուղերձ ունի կապված մեր այսօրվա վիճակի հետ։ Երազել էլ դա չի դեռ նշանակում ստանալ, ու հանուն երազանքի պիտի այո ուժ ունենալ և առաջ տանել։ Ինչը վերաբերում է նաև մեզ, մեր հայրենիքին, մենք տերն ենք մեր հայրենիքի անկախ ամենչից, մենք առաջնագծում ենք, մենք մեր արվեստի, մեր հրաշալի զինվորների իրենց գծերում և ոչ ոք իրավունք չունի թուլանալ։ 2020 թվականի վերջին թատրոնը հյուրախաղերով մեկնեց Արցախ։ Ներկայացումներ են խաղացել Ճարտարում, Մարտակերտում, Ասկերանում և Ստեփանակերտում։ Գեղարվեստական ղեկավարը նշում է, փոխադարձաբար ուժեղացրել ու հուսադրել են միմյանց։ Ասում է, երեխաներ կային, որ պատերազմից ի վեր չէին խոսել, իսկ ներկայացումից հետո գնացել են տուն ու պատմել ներկայացումը։ Կան երեխաներ մեզ հետ, որոնք պիտի չզգան, ինչ է տեղի ունեցել, որոնք պիտի ուրախանան և դու ես այդ մասնագիտության տեր մարդը, երբ երեխան իր ծնողին ա ուզում ու չես կարող տալ, բայց գոնե կարող ես ուրախացնել ուրիշ հեքիաթով։ Այժմ մտածում են Արցախում նոր երամսյա հյուրախաղերի մասին, ուզում են ամբողջ խաղացանկը ներկայացնել Արցախում և իհարկե Հայաստանի սահմանամերձ գյուղերում։ Տարվա ընթացքում վերականգնելու են նաև թատերական ընթերցանությունները, այս տարի քննարկելու են ամերիկյան հեղինակներին, իսկ նոր բեմադրության համար ռեժիսորն ընտրել է կարճ պատմվածքի մեծ վարպետի Օ. Հենրիի 5 պատմվածքները։ Ինձ թվում է շատ այսօր անհրաժեշտ են, որովհետև գիտեք այսքան ճգնաժամից հետո ուզում ես լուսավոր բան, ուզում ես զոհողության, սիրո, նրբության, այդ ամեն ինչի, երևի այդ հրաշքը նորից տեսնել բեմում, այդ գեղեցկությունը, մարդկային հարաբերությունների, անձնազոհության։ Եվ իհարկե շենքի մասին, համազգայինի շենքն ամբողջությամբ պատրաստ է, զինված թեքահարթակներով, բոլոր հարմարայություններով, անավարտ է միայն ներքին հարդարումը, բայց թատրոնում չեն հուսահատվում, Նարինե Գրիգորյանը կրկնում է, ամեն ինչ գալիս է սրտից ու մտքից, ուրեմն հրաշքը ներսից կսկսվի։ Նունե Ալեքսանյան, լուրեր։